Ես հիմա արդեն ունեմ համարձակություն քեզ ասել բաներ, որ առաջ չէի համարձակվի։ Էլի ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Այն երեխան, ով Մանուշը ունեցել է բանտում, Արփի հետ երեխան դու ես։ Մանուշ ես։ Ուզում եմ ինչքան հնարավոր է շուտ ամուսնանանք։ Թեկուզ հենց այսօր, թեկուզ հենց հիմա։ Ռուբ, ուզում եմ Արփին ու Բաբկենը հասմիկի մոտից վերադառնան նոր։ Արաբս ինչ ես տխուր։ Անուշի մասին եմ մտածում, չգիտեմ նրան ոնց եմ ասել։ Տեղ կասնենք, ամեն ինչ ինքնին քեզ կստացվի։